Հարելույս սիրելիներ, Միացյալ Նահանգներու Արևմտյան թեմի ասկային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրագնորյա գրոնական հայտակիրը գսկսինք դերունական աղոթքով, որ մեզ պիտի ունգնտրենք Էնսինոյի սրբոց նահատակած եկեղեցվող հոգևոր հովիվ, արժանապատիվ դերազմիկ ավագ քահանա Խաչատուրյանի օրվան հատուկ հոգևոր խոսքը, ապա Սուրբ Պատարագին հատվածմը։ Հանուն հոր եւ որդվո եւ հոգուին սրբո ամեն։ Հայաստանյայց առաքելական Սուրբ Եղեցու դոնացուցին համացային Սուրբ Աստվածածնի վերափոխման դոնեն յետք երրորդ կիրագին այսօր եւ դոնն է Սուրբ Աստվածածնա քյութ կոդվո։ Իսկ երեք շաբաթ օր դոններ սրբոց առաքելույն Թովմայի, Հագոպա եւ Շմավոնի։ Այսօր մեր բոլոր եկեղեցիներու մեջ կգարտացվին երեք հատվածներ. առաջինը Եսայա Մարգարեի գիրքեն, երկրորդը Բողոս Սարակյալի Գորոնթանցներուն գրած նամակեն, իսկ երրորդը Մարգոսի Աբեդարան 6-րդ գլուխ 30-44 համարները։ Սիրելի ուղդիրներ, քրիստոնեական եկեղեցին Աստուծո խորհրդանիշն է երկրի վրա, ուր ամեն օր հավատացյալը աղոթքի ջամփով հաղորդակցության մեջ կմտնե Աստուծո հետ։ Մեր եկեղեցական հայրերը յուրաքանչյուր օրվան համար քեղեցիկ կերպով Աստվածաշունչեն հատվածը, թրվակ մգամ խոսքը ընդրաձեն, որպեսզի հավատացյալը օրվան ընթացքին այդ խորհուրդով եւ այդ շունչով ապրի, գործե եւ արդյունավորե իր կյանքը։ Այս օրվան ավերանական հատվածը կպատմե մեզի Քրիստոսի շրթներով Մարդ Արարածին առհասարակ գյանքը ըմբռնելու եղանակին կամ հասկացողության մասին, ուր ինք կուկա շրջելու այդ ըմբռնումը, շեշտն ու արժևրումը տնելով հոգեգանին վրա եւ ոչ թե ֆիզիկականին։ Քրիստոս իր քեղեցիկ սովորության համաձայն հաճախ կշրջագայեր, կքարոզեր, կփժշկեր, կհասներ բոլորին առանց խդրության, գոգներ, գմը խիտարեր եւ ապա խրատ կուտար սրբվելու եւ հետամուտ լալու երկնային եւ հոգեգան արժեքներուն վրա։ Ահա այդպիսի տրվակները մինի այսօրվան ընթերցումը Մարգոսի ավետարանեն։ Երեգոյան աշակերտները մոտեցան Հիսուսի եւ ասին. «Ամայի դեղ ենք եւ ժամանակն ալ ուշ է, արձակե ժողովուրդը որպեսի երթան շրջակա գյուղերը եւ իրենց համար ուտելիք կնեն»։ Հիսուսը ասավ. Ինչու իրենք երթան, դուք տվեք անոնց ու դերիկը։ Անոնք ասին. «Հոսքրետ է ոչինչ ունինք, բացի 5 հացը եւ 2 ծուգը»։ Հիսուս արավ 5 հացը եւ 2 ծուգը, փառք տվավ Աստուծո, օրտնեց եւ գդրեց հացերը, ապա տվավ աշակերտներուն, որոնք զայն բաժնեցին ժողովրդին։ Բոլորն արգերան ու գշտացան եւ աշակերտները ավերցած գդորները հավաքելով 12 սագար լեցուցին։ Իսկ ուդոներուն տիվը շուրջ 5000 էր գիներն ու մանուկները չհաշվված։
սիրելի ունգընտիրներ, Քրիստոսի ինքացի եւ երկու ցուգի հրաշքով դասնիակ հազարավոր բազմություն արադությամբ ուդել է յետք, զարմացած Քրիստոսի հարց տվին դեր, երբ եկարոս։ Քրիստոս անոնց պատասխանեց, կփնդրեք զիս, ոչ թե որովհետև հրաշք տեսակ, ոչ թե որովհետև Աստուծո զորությունը եւ փառքը տեսակ, այլ որովհետև առանց աշխատանքի եւ հոգնության արադորեն գերագրվեցակ եւ լիացակ։ Գորստան գերագուրին յետևեն մի լակ, այլ այն գերագուրին, որ հավիտենական գենքի մեջ կմնա։ Ըսված է, թե մարդ միան հացով չապրիր, այլ բացառությամբ, մարդ միան նյութական սնունդով չի սնանիր, նյութական սնունդի չափ ու անգե ավելի մանավանդ հոգեկան սնունդի պետք ունի, որովհետև մարդ միան միս ու ոսկոր չէ, այլ նաև հոգեկան ամբողջությունը։ Ուստի հոգմի ենեք, թե ինչ պիտի ուտեք կամ ինչ պիտի հագնիք, ձնունդոց երրորդ գլխու մեջ հստակ կերպով կգարտանք, ջագդի քրդինկով հացը պիտի ուտես։ Այս էր Աստուծո պատվերը մարդուն թրախտեն վրնդված բաղուն։ Ըսված է, անոր Աստուծո օրենքները կհարկե, միասին ընթացող քալված մգունեն անորետ, Աստուծո հետ միասին քալել կնշանակե, Աստուծո բնության հաղորդակիցը լալ, անոր հետ միանալ, անոր հետ միասին ապրիլ եւ կործել եկնից արքայության սուրբ կործին իբրեմ անոր կործակատարները երկրի վրա։ Աստված ամենամեծ աղբյուրն է երջանկության, անոր զասված կգտնե ինքնալ երջանկանանա, որովհետեւ զասված գտնելով Հիսուս Քրիստոսի միջոցով գազադակրվի նախ իր մեղքերեն, ապա անոր հետ գենթանի հաղորդակցության մեջ մնալով Սուրբ Հոգին միջոցով գսրբանա օրեոր եւ գվերանա այս աշխարհին դեպի վեր Աստվածայինին։ Եկեք ուրեմն միասն ապար ու հաստատ քայլերով ուղվինք Աստուծո, հաղորդվինք իր որդուին մարմնին եւ արյան միջոցով, որպեսի քերակույն նշանը Աստուծո սիրուն ողորմության, թողության ու կութին։ Այսօրվա ավետարանական պատգամը մեզի հետ ունենալով գսենք, ով դեր Հիսուս, մեր անձերը քեզի գանցնենք, բազմացուր մեր շնորհքները եւ ամրացուր մեր հավատքը քեզի ծառայելու եւ առանց նախապայմանի կուգամ կդգադարելու համար։ Մեր դերը Քրիստոս ինքն է, անմահական հավիտենական եւ մնայուն հացն ու սնունդը իր մով հաղորդվինք եւ մեր բոլոր ունեցածը իր ցերքերում մեջ տնենք։ Սիրելիներ, սիրենք զիրար, որովհետև սերը Աստուծո բարգևն է, ուստի ով որ գսիրե, Աստուծմե եւ Աստված կճանչնա, իսկ ով որ չի սիրեր, զասված չի ճանչնար, որովհետև Աստված սեր է, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։
Կհաղորդենք լուրեր ասկային առաջնորդարանեն։ Թեմիս պարեխնամ առաջնորդ պարճաշնոր դերմուշեղ արկեպիսկովոս Մարդիրոսյան, գրոնագան ժողովն ու ասկային վարջությունը խորցավով գկուժեն թեմի վաստագավոր մշակ և թաստիարակ ասկային կորձիչ և Սրբոց նահատակած եկեղեցվո երեսփոխան Հայգազ Թրթրյանի մահը, որ բադայեցավ գիրագի 23 օգոստոս 2020-ին, ինչպես նաև մահը վաստագաշատ երաժշտակետ, հասարակական կորձիչ և Սուրբ Կարապետ Մար եկեղեցվո Տբրած Թասի երգարամիա խմբավար պրոֆեսոր Արամ Մանաշյանի մահը, որ բադահեցավ նույն օրը 23 օգոստոսին։ Քեսաբի հայրենաշունչ մթնոլորտի մեջ հասակ առած Հայգազ Թրթրյան մանուկ հասակեն սնած է ասկային ոգիով ու գիլիկյան շունչով։ Գրթական ասպարեզի եղած է արյան գանչը, որ զինք ուղած է թեպի Անտլիասի Թբրևանք, ուր հայոց ցեղասպանութեն են ու դեղահանութեն են յետք հաստատված էր գիլիկյո թարավոր Սուրբ Աթորը։ Հայգազ Թրթրյան եղած է Անտլիասի Թբրևանքի ուսանողներեն, ուր գեշրջանավարտ եղած է թրձված մտքով ու հոգիով և հարստացած հայու ամուր կամքով ու նգարակրով։ Ազգ, եկեղեցի ու հայրենիք միշտ մնացած են իր գործունեության սևեռագետը։ Լիբանանեն մինչև Լոս Անջելես տասնամյակներ շարունակ մեր ասկային վարժարաններեն ներս վարած է ուսուցիչի և թաստիարակի պաշտոններ, որոնց կողքին նաև ունեցած է ասկային փեղուն գործունեություն, իբրև հայ թբրության հավատավոր սպասարկու, հայ սերունդներ պատրաստելու, իբրև զինվոր հայ թադը պաշտպանելու ու չերմերանդ չադակով հայ միտքի լույսը նոր սերունդներուն փոխանցելու։ Հեղինագած է հոդվածներ ու հրապարակախոսություններ հայ բարբերական մամուլի մեջ, ինչպես նաև Քեսաբի փոքրիկ հանրապետությունը քիրքը նվիրած է իր սիրելի ծննդավայր Քեսաբին։ Իքնահատություն գրթական ասպարեզի մեջ տասնամյակներու իր նվիրյալ ծառայության ու ասկանվեր գործունեությանց 4 հուլիս 1996 թվականին արժանացած է Մեծիդան Անգլիկիո Կաթողիկոսության Սուրբ Մեսրոպ Մաշտոց շքանշանին, ծերամբ նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին վեհապար հայրապետի։ Պրոֆեսոր Մանաշ երկար դարիներ մեծ բծախնդրությամբ վարած է Սուրբ Կարապետ Մարի եկեղեցվո խմբավարի պաշտոնը, ինչպես նաև սիրահոժար գերբով համասկայնի Լոս Անջելեսի Կուսան երգչախումբի խմբավարությունը, մեծ տեր ունենալով երգչախումբի հիմնադրության մեջ ևս։ Երկար դարիներ պաշտոնավարած է ասկային Ռոզ և Ալեկ Պիլիբոս երկրորդական վարժարանի մեջ իբրև երաժշտության պատասխանատու ուսուցիչ, գործունյա անդամ եղած է նաև Ռաֆի Ռումանահայ միության։ Արի կնահատանք տասնամյակներու իր նվիրյալ ծառայության ու ասկանվեր գործունեության 11 հոկտեմբեր 2004 թվականին արժանացած է Մեծիդան Անգլիկիո Կաթողիկոսության Սուրբ Մեսրոպ Մաշտոց շքանշանին, նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին վեհապար հայրապետին կողմէ ծերամբ թեմիս առաջնորդ սրբազան հոր։ Այս տխուր առիթներով ցավակցություն կհայտնենք հանկության Հայգազ Թրթրյանի այրիին, երջանուհիին, զավակներուն, ասադուրին, քերիին, հրագին և թստեր հուշիգին, թորներուն, եղբոր, քույրերուն, ընտանեկան բարականերուն, հարազատներուն, ընկերներուն ու բարեկամներուն։ Նմանապես ցավակցություն կհայտնենք պրոֆեսոր Արամ Մանաշի զավակներուն, Բարուժանին և Անիին, թորներուն, ընտանեկան բարականերուն, հարազատներուն, ընկերներուն ու բարեկամներուն։ Հանկությալներուն թաղման գարքի արարողությունը դեղի բիդի ունենա 3-7-8 սեպտեմբերին Հոլիվուդ Հիլս Ֆորեստ Լոն քերեզմանադամ մեջ նախակահությամբ առաջնորդ սրբազան հոր։ Այսօր գիրագի 30 օգոստոս 2020-ին թեմիս պարեխնամ առաջնորդ պարցաշնոր դերմուշեղ արքեպիսկովոս Մարդիրոսյան պիտի հանդիսաբեդ է Էնսինոյի Սրբոց նահատակած եկեղեցվո Սուրբ Պատարագին և պիտի ուղե իր բատկամը։ Իսկ առաջնորդական փոխանորդ քերաշնոր դերթորքոմ եպիսկոպոս Տոնոյան պիտի հանդիսաբեդ է Հոլիվուդի Սուրբ Կարապետ Մարի եկեղեցվո Պատարագին և պիտի ուղե իր բատկամը։ Սիրելիներ, լիբանանահայության վերագանքնումի զորակցության նպատակով Արևմտյան Ամերիկայի համակաղութային խորհուրդը ծրագրած է հերադեսիլային հանգանակությունը Թելեթոն, որ դեղի պիտի ունենա այսօր գիրագի 30 օգոստոսին երեկոյան ժամը 5-8 և պիտի սփռվի հայկական հերադեսիլի ARTN, Horizon, Pan Armenian TV և US Armenian
գայաններեն, ինչպես նաև արցանց ուղիղ եթերով։ Այս առիթով առաջնորդ սրբազանը շաբթվան ընթացքին գոչ ուղեց մեր սիրելի ժողովրդին զավակներուն, որ իրենց կարելիության սահմաններուն մեջ անվերաբահորեն մասնակցին այս տրամահավաքին և սրդափուխ նվիրատվություններով օժանդակության ցերկ երգարեն լիբանանահայության, որպեսի գարենա հաղթահարել այս ծանր դակնաբը։ Նվիրապերելու համար հետևեցեք պաստարի վրա երևցող կապերում։ Լիբանան շտապօգնություն հասցնելու համար Տելեթոն Կիրակի օրը օգոստոսի 30-ին երեկոյան ժամը 5-ից 8-ը հետևյալ ալիքներով։ Քրիստոնեական չերմ սիրով եւ հայրական օրհնությամբ գողջունեմ ձեր սիրելի հայրենիներ։ Ինչպես ծանոթ է, Լիբանանի մեջ պատահած սարսափաստու ու մահապեր բայթումը աղետ պատճառելով ցնցեց ոչ միայն Լիբանանը, Լիբանանահայությունն ու մեր ժողովուրդը, այլև համայն քաղաքագիրտ աշխարհը։ Ահակնաթղորդ ցնցումը շարժեց ամբողջ Լիբանանն ու լիբանանցիները։ Բեյրութի նավահանգիստը եւ մայրաքաղաքի շրջակայքը ահավոր քանդումներով ենթարկվեցան։ Գյանքը անթամալուծվեցավ, ժողովրդի ուսալուկությունը ավելի խորացավ, սակայն հավատքի, հույսի եւ գամքի դոգունությունը մնացին ամրագուր։ Եթե անցյալ հոկտեմբերին ի վեր իրեր հաջորդ դեպքերը, ցույցերը, գարավարության անգումը, տրամադուներու դակնաբը, տրամի արժեզրգումը, անկորզությունը, անաբահովությունը կորոնաժահրը լիբանանցին ներգան եւ ավական մտակնած էին, օգոստոս 4-ի նավանգիստի բայթումը եկավ անցյալնալ մոռացության դալու համադարած քանդումի ենթարկելու, ինչպես նաեւ հիշադակներ ու լավ դարիներու հերանգարներ չքացնելու։ Գահաբադամ, որ սպյուրքը հայ բոլոր քաղուտներուն ու մայր Հայաստանին օգտակար դարձած, ցերկ երկարած, դաստամյակներ շարունակ խանդ ու գենսունակություն փաշխած Լիբանանի համայնքը, որ այս աղետն ալ պիտի հաղթահարե, պիտի հաղթահարե նախ ամենագալին կամքով, իր հավատքով ու վճռագամությամբ, իր քույրերուն և եղբայրներուն միասնական գարեկցությամբ, աջակցությամբ ու զորակցությամբ։ Լիբանանահայության հնոցը դաստամյակներ շարունակ մնաց միշտ փոցավար։ Գարելի չեմ արել այդ հնոցի գրագը, այժմ ժամանակն է անոր փոցը մշտարձարս դարձնելու։ Գարելի չէ ընջել Լիբանանահայության գամքը, օն ուրեմն, մեր միջոցներն ու կարողությունները անսագար գորեն դրամատրելու բան է և համասկային ջիքով մասնագից դառնալու Լիբանանահայության վերականգնումին։ Սիրելիներ, Քրիստոս իր երկրավոր դնորինական կյանքը ապրեցավ մարդուն ծառայելով։ Արդարև բարեկորզությունը քրիստոնեական սիրո կորզնական արդարայդությունն իսկ է։ Այրիգինը իր թշվար վիճակի մեջ անգամ երկու լումայով իր հոգի բարդ կգադարած եղավ հանդեպ Աստուծո ու իր դաջարին։ Արդարև գադարված ամենափոքր փարիկն անգամ գծլարցագի։ Այդ ծիլերը սերժ, մարդասիրություն, գարեկցություն և կտասրդություն գոչված փալասաններն են, որոնք աշխարհի թշվառությունները, թշպախտություններ ու ցավերը գամոքեն։ Լսեն Քրիստոսի ուսուցումը. «Եթե մեկը քեզ մի փամը խնդրե, դուր, և եթե մեկը քեզ մի փամը փող առնել ուզե, երես մի դարձներ»։ Հետևաբար, բահն է օգնության ցերկ մեկնելու Լիբանանահայության, որովհետև այդ հայապուր քաղուտը, որ դաստամյակներ շարունակ սպյուրքի բոլոր օջախներուն հոգևոր, գրթական և ասկային զարայություն է մատակարարած, վերագանքնի, վերաշենանա ու վերաձաղգի։ Քոհունակենք, որ Սուրբ Աթորույս Քահագալ նորին սրբոզություն դեր արամարաչին գաթողոսի գոչին և հանսնարարության արձականքելով արևմտյան Ամերիկայի համահայկական խորհուրդը Հայ Էյդ Լեբանան հանքանակային նախաձեռնության միջոցով զորաշարժի ենթարկեց մեր քաղուտի բոլոր զավակները, կորձնավես մասնակցելով Լիբանանահայ մեր քույրերուն և եղբայրներուն կյանքի բարելավման նվիրական առաքելության, որուն հակատնագետը պիտի հանդիսանա Գիրագի 30 օգոստոսի երեկոյան ժամը 5-ին 8-ը գայանալիք Տելեթոնը։ Արդ, գոչ կուղեմ մեր սիրելի ժողովրդի զավակներուն, որ գարելի սահմաններու մեջ և անվերաբահորեն շարունակեն իրենց ամնացորդ մասնակցությունը բերել այս ասկոկուտ տրամահավաքին և սրդափուխ նվիրատվություններով
ցերկ երգարեն լիբանանայության, որբեսի գարենա իր վրա են թոթապել դնդեսական, առողջական եւ այս աղետին պատճառած դակնավը։ Սիրելի լիբանանահայ քույրեր եւ եղբայրներ, դուք նմանօրինակ դակնապներու եւ աղետներու ենթարկված եք, սակայն փառք Աստուծո, ձեր հավատքով եւ գամքով շուտով վերագազմագերպված եք, դեսած եք քաղաքացիական ու եղբայրասպան պատերազմ, սակայն գրծած եք դոգալ եւ վերագանգտիլ, այս ալպիտի անցնի, մենք ձեր գողքին ենք, անպայմանորեն գրգին պիտի վերաշինեք ձեր օջախներն ու գործադեղիները, պիտի վերանորոգեք հոգևոր եւ գրթական հաստատությունները, որովհետեւ մեր ժողովրդի առասպելական ուժին գրողն ու անգոդրում հավատավորն եք, դուք ծնած եք դոգալու եւ պիտի ապրիք ցեզի հայության եւ հայրենիքին համար, պիտի ապրիք, որպեսզի ապրեցնեք սփյուռքը հայորեն, այո, դուք այն մեծ ճշտեմարանն եք, որ մեր սփյուռքը հայեցի ոգի եւ ավիշ կստանա, թող դերը ուժ եւ գորով բարգեւե մեր լիբանանայ քույրերուն եւ եղբայրներուն, շուդապույտ բժշկություն բարգեւի իրավորներուն, անմեղ զոհերուն հոգիները իր լույս արքայության արժանացնե, իսկ անոնց բարականներուն սուրբ օգվո մխիթարություն բարգեւե։ Հադուկ կերբոգը քնահադենք համահայկական խորհրդին հանքանակային գոչին ընթարաչող հայ 811 հանքանակության զորագիծներն ու տելեթոնի մասնակցող բոլոր նվիրատուները, թող Աստված օրհնեցես, բահաբանը լացեզ մեր յուրաքանչյուրին, լիբանանի երկնագամարը թարցյալ պայծառացնե ու լուսազարդե եւ իր հովանին անբագասնե չկնա լիբանանի վրայեն։ Առայդ եկեք գիրագյոր մասնակցինք տելեթոնին եւ որպես հայ հավաքականություն մեր անչնչելի թրոշմը թողունք լիբանանահայ քաղուտի վերագանգնումի այս ազգաշեն առաքելության։ Գեցեք դուք ապրի հայացքը, հավերժ ապրի մեր ժողովուրդը իր բոլոր զավակներով, ամեն։ Լիբանան շտապօգնություն հասցնելու համար Տելեթոն Կիրակի օրը օգոստոսի 30-ին երեկոյան ժամը 5-ից 8-ը հետևյալ առիթներով։ Թեմիս ասկային բոլոր վարժարանները 2020-2021 կրթաշրջանի բացումը մեկնարկեցին առցանց ավանդության վերածված արարողագարքով։ Նախորդ շաբթվան Հայդակիրով ներկայացուցինք ասկային Վահան եւ Անուշ Շամլյան եւ ասկային Մեսրոբյան վարժարաններու բացման արարողութենեն Գարչ Բաժիններ։ Այժմ հետևինք ասկային Արի Գիրագոս Մինասյան, ասկային Ֆերահյան եւ ասկային Ռոզ եւ Ալեք Պիլիբոս վարժարաններու բացման արարողութենեն Գարկ Մահադվածներու։ I pledge allegiance to the flag of the United States of America and Republic for which it stands, one nation, under God, indivisible, with liberty and justice for all. High and yes. Im Heiden Nikas Kogoshvi, Hayasan, Gogosanam Bahel, Mayrenilesus, Yev Mashaguitas, Yev Ashvadil, Miazial, Azad, Yevangach, Hayasani Hamad. Սիրելի աշակերտներ, ուսուցիչներ եւ ծնող, ուրախությամբ է, որ ձեր հետ կխոսենք։ Այսօր 2020-2021 տարեշրջանի առաջին օրն է, վերամուտ է, back to school է, սակայն բնականոն նորմալ պայմաններում մեջ չէ, որ կսկսենք դպրոցը։ Հույսով եմ, որ շուտով կվերադառնանք դասարանները եւ անցանք կհետևինք ուսուցիչներու փաստաբանություններուն։ Հաջողություն կմաղթեմ աշակերտներուն եւ ուսուցիչներուն եւ շնորհակալություն կհայտնեմ ծնողներուն, որոնք մոդեն պիտի հետևին իրենց զավակներու դասերուն։ Շատ ապրիկ բոլորը, հաջողություն։ Սրբոց նահատակաց Ֆերահյան ազգային վարժանի սփացման առիթով հանուն Թեմիս Փարեխնամ առաջնորդ, Փարսաշնոր դեր Մուսեղ Սրբազան արքեպիսկոպոս Մարդիրոսյանի բարի երդ կմաղթենք բոլորիդ, ուսուցչական կազմ, ծնորենություն, աշակերտներ, ծնողներ, ուսումնական մարմին
եւ հայ դպրոցի նվիրյալներ, որբեսի 2020-2021 ուսումնական դարեշրջանը լա Աստուծո օրդությամբ լեցուն հաջող, արդյունաշատ եւ մանավանդ առողջ դարիմը։ Հաջողություն բոլորին։ Բարի վերամուտ ձեր բոլորին։ Բարի եկածեք 2020-21 տարեշրջանին։ Մեր նոր աշակերտներուն, 6-րդներուն բարի կալուստ կմաղթեմ, առավել 27-ը նոր ուրիշ աշակերտներ, որ եկած են եւ մեր ընտանիքին մաս կգազմեն, հիմա բարի կալուստ կմաղթեմ ձեր բոլորին։ Սիրելի ծնողներ, պաշտոնագիտներ եւ շատ սիրելի Ֆիլիպոսի աշակերտներ, Ալեքս Ֆիլիպոս Վարժարանի անունով բոլորիդ բարի կալուստ կմաղթեմ մեր նոր դարեշրջանի արդիվ։ Անգասկած այս դարեշրջանը պիտի լա դարբեր միջներեն եւ պիտի ունենանք բազմաթիվ մարդահրավերներ, բայց կասկած չունենք, որ իրար գրնակ կանգնելով պիտի շարունակենք վայելել մեր վարժարանիս եւ աշակերտներուն հաջողությունները։ Այս համոզումով կսկսենք մեր դարեշրջանը եւ բոլորիդ կմաղթեմ առողջություն եւ հաջողություն։ Աննախադեպ տարբերակով ենք սկսում դպրոցական այս տարին։ Աննախադեպ, սակայն նույն ավանդական ոգով, սրցավությամբ եւ նվիրվածությամբ ենք սկսում մեր ուսուցման, ազնվացման եւ ինքնաբարելավման այս նոր տարեշրջանը։ Սիրելի ներկաներ, թող այս դպրոցական նոր տարեշրջանը լինի մեր երազների, մեր երդումների եւ մեր պարտականությունների վերանորոգման սկիզբը։ Եկեք միասնաբար մեր անհատական եւ միահամուռ ուժով կատարենք այն, ինչ սպասվում է մեզանից։ Հանուն մեր զավակների, հանուն մեր կրթօջախի, հանուն մարդկության։ Վերամուտի այս արավոտում ողջունեմ ձեզ բոլորը անխդիր Սուրբ Կարապետ Մայր Եկեղեցին եւ գաղութեմ արբարձյան Աստված, որի սուրբ աջը հովանի անե մեր դպրոցին, մեր աշակերտության եւ բոլորին վրա, եւ մենք միասնաբար ունենանք հեղում գրթական դարեշրջան։ Հաջողություն կմաղթենք բոլոր վարժարաններին։ Մեր հայդակիրին հաջորդ բաժինով կհաղորդենք լուրեր Մեծիդան Ընգիլիկիո Գաթողիկոս ուտենեն։ 5-7-ի 27-ը օգոստոսին նորին Սուրբ Օձություն Դերդեր Արամ Արաջին Գաթողիկոս ընդունեց Վատիկանի մոտ Լիբանանի թեսպան դոկտոր Ֆարիդ Ալ-Խազենը։ Վեհապար Հայրաբեդին եւ թեսպանի խոսակցության առանց կդարձավ Լիբանանեն ներս ստեղծված տնտեսական, մարդասիրական ու քաղաքական գացությունը եւ այդ կծով Վատիկանի մոտեցումն ու թերագադարությունը։ Նորին Սրբությունը իր մտածումները եւ սպասումները հայտնեց թեսպանին, առաջարկելով, որ թեսպանը իր ղարքին զանոնք փոխանցե Վատիկանի պատասխանատուներ։
Վեհապար Հայրաբեդը իր 26 օգոստոս 2020 թվագիր պաշտոնակրով Մեծիդան Անգելիկիո Կաթողիկոսության թմրևանքի դեսուչ նշանակեց Քերաշնոր Դեր Մեղրիկ Եպիսկոպոս Փարիկյանը։ Վեհապար Հայրաբեդին դնորինումով վերջին 4 տարիներուն որպես թմրևանքի դեսուչ ծառայած է Հոգեշնոր Դեր Բողոս Վարդապետ Թինգչյանը, որ պիտի առաքվի թեմական ծառայության։ Մեղրիկ սրբազան անցնող դարիներուն վանական թե թեմական զանազան պաշտոններ վարած է եւ հատկապես երաժշտական մարզերներս կարևոր վաստակ ունեցած է։ 3/7 25 օգոստոսին Վեհապար Հայրաբեդը հերացայնային խոսակցություն ունեցավ Փերիո Հայոց թեմի առաջնորդ Քերաշնոր Դեր Մասիս Եպիսկոպոս Զոբույանի հետ, մոդեն հետաքրքրվելու Սուրյա Հայության առնչված հարցերով։ Առաջնորդ սրբազանը նորին սրբության զեկույց մտավ համաճարագին եւ դնդեսական գացության հայգյանքեն ներս հարաճացուցած հետևանքներուն։ Վեհապար Հայրաբեդը կողունագությամբ հաստատեց, թե համաճարագով վարագված հայորդիներուն թիվը սկալիորեն նվազած է եւ շատեր առողջացած են, սակայն դնդեսական դակնաբը դակավին կշարունակվի։ Այս առիթով առաջնորդ սրբազանը իր շնորհակալությունը հայտնեց վերջին շրջանին Մեծիդան Անգելիկիո Կաթողիկոսության կողմէ Սուրյա Հայության գադարված օժանդակության համար։ Նորին սրբությունը իր գարքին անգամ ևս հիշեցուց, թե մեր Սուրբ Աթորը միշտ պատրաստ է իր աջակցությունը ընձայելու բոլոր շրջաններեն ներս հաստատված Սուրյո Հայ համայնքի զավակներում։ Ուրբաթ 21 օգոստոսին Վեհապար Հայրաբեդը ընդունեց Միջին Արևելյան Դարաձաշրջանի առցանց առաջին ժողովին մասնակցած խմբակիրներու այցելությունը։ Այցելության նպատակն էր Վեհապար Հայրաբեդը իրազեկ դարձնել ժողովին արձարձված միտքերուն ու առաջարկներուն եւ զեկուցել հետագա աշխատանքներուն մասին։ Ուրբաթ 21 օգոստոսին Վեհապար Հայրաբեդը ընդունեց Միջին Արևելյան Դարաձաշրջանի առցանց առաջին ժողովին մասնակցած խմբակիրներու այցելությունը։ Այցելության նպատակն էր Վեհապար Հայրաբեդը իրազեկ դարձնել ժողովին արձարձված միտքերուն ու առաջարկներուն ու զեկուցել հետագա աշխատանքներուն մասին։ Խմբակիրները զեկուցեցին, որ Անցելյասի մայրավանքի մեջ կայացած Մամլո համահայկական համակումարենի ետք համագարքող խորուրդը թե լիակումար և թե արցանց նիստերով գաշխատի իրականացնել համախմբումի դարբեր ձևաչափերով նիստեր և քննարկումներ։ Այդ ծրագիրներն փխած և ներկա պայմանները նկատի ունենալով որոշված էր գումարել դարաձաշրջանային առցանց նիստեր, որոնց մի առաջինը Միջին Արևելյան մագարտակով դեղի ունեցած է արդեն։ Շուտով կգայանա նաև Եվրոպայի մեջ գործող հայկական լրատվամիջոցներու խմբակիրներու նիստը։ Նորին սրբությունը բարձր կնահատեց Մամլո ոլորտի մեջ դարվող աշխատանքները, որոնք հետևողականություն կցուցաբերեն և կաշխատի միշտ արձարծ պահել անփոխարինելի թերագադարություն ունեցող հայ մամուլի առաքելությունը։ Իր գարքին Լիբանանի մոտ Հայաստանի Հանրապետության արտագարգ և լիազոր թեսպան Վահագն Աթապեգյան, կարևոր նկատելով մամուլը համախմբելու և գառուցակարգված ձևով աշխատելու իրողությունը, հայտնեց, որ պետությունը միշտ պատրաստ է սադարգանքնելու հայրենիք սփյուռք ուղղության վրա մամուլը ներկայացնող գործիչներու համախումբ աշխատանքներուն։ Խմբակիրները անգամ միևս շնորհակալություն հայտնեցին Վեհապար Հայրաբեդին իր ցուցաբերած նյութապարայական աջակցության, մամուլի պահպանման ու զարգացման և առաքելության անշեղ երթին համար։ 4/7 19 օգոստոսին Վեհապար Հայրաբեդը թռչնոց փույն իր անագնգալ այցելությամբ ուրախացուց փոքրիկները, որոնք Հայրաբեդին շուրջ հավաքվելով պատմեցին իրենց առօրյային մասին, մդերմիկ զրույցներ ունեցան անոր հետ և շնորհակալությամբ ստացան անոր բերած նվերները։ Նորին սրբությունը նաև շրջեցավ որպանոցը և մոդեն դեղեկացավ շինարարական աշխատանքին, սննդամթերքի ապահովության, ինչպես նաև փոքրիկներուն գազմավորման համար դեղի ունեցող զանազան ծրագիրներուն մասին։ Վեհապար Հայրաբեդին դնորինումով Քերաշնոր Դեր Շահան Արքեպիսկոպոս Սարգսյանի Մադենատարանի ծերակրադան ու հնադիպներու բաժանումքներու ընդհանուր պատասխանատվությունը ստանցնել է ետք հիշյալ բաժանումքները սկսած են վերաթասավորման աշխատանքին։ Այս ծիրեն ներս առաջնահերթ կարևորություն կդրվի ծերակրադան և հնադիպներու բաժանումքներուն։
Երեք շաբթի 18 օգոստոսին Վեհապար Հայրաբեդը այցելեց հիշյալ բաժանմունքներու գետրոնը, որպեսի մոդեն իրազեկ դառնա գադարվող աշխատանքներուն։ Նորին սրբությունը քնահադելով սրբազանին ցուցաբերած նախանցախնդրությունը, Մեծիդան Անգլիկիո Կաթողիկոսության հոգևոր ու մշակութային հարստությունը ներգայացնող ցերակիրներուն ու հնադիպներուն նկատմամբ շեշտեց հետևողական գերբով ու բծախնդիր մոդեցումով ցերակիրներու ու հնադիպներու վերաթասավորումը շդով իր լրումին հասցնելու անրաժեշտությունը իր անմիջական հսկողության տակ։ Սուրբ Աստվածածնի վերափոխման դոնին եւ Բիկֆայայի Սուրբ Աստվածածնի վանքի ուխտի օրվան առիթով շաբաթ 15 օգոստոսի երեկոյան Սուրբ Աստվածածին վանքի շրջափակի մեջ տեղի ունեցավ Սուրբ Աստվածամոր նվիրված հոգևոր համերգ՝ գադարողությամբ թմրևանքի արմաշ երգչախումբին։ Համերգին ընդրանիմը ներգայացուցինք նախորդ շաբթվան հայտակիրով։ Այժմ կներգայացնենք համերգի շարունակությունը։ Oh,
Սիրելիներ, այսօրվան մեր հայդակիրը գավարդենք Պողոս Արաքյալի քաղաքացիներուն ուղված նամակի 6-րդ գլուխի 9-րդ համարներով։ Չցանցրանաք բարիք գործել է, որովհետև եթե հարադևենք, անպայման որ արդյունքը պիտի քաղենք իր ատենին։ Բոլորիդ կմաղթենք ապահով առողջ և անվտանգ շաբաթմը։ Աստված բոլորիս հետ մինչև հաջորդ հանդիպում։ Ցտեսություն։ Thank you.